Բարև ձեզ, բարեկամներ։ Սովորաբար այսօր այս ժամին, ժամը 11-ին շաբաթ օրը, սովորաբար մենք միշտ ունենում ենք եթերում ոչիր և բանտարկություն հաղորդաշարը, որը վարում է հիմնադիր և հեղինակ Պետրոս Հաջյանը։ Սակայն Պետրոսն այսօր սիրով այս ժամը տրամադրել է իր մտերիմ բարեկամ Վարդան Հովանեսյանին, Վարդանանքի Վարդանին, և այսօր մեր հյուրը կլինի մի հետաքրքիր ազնվորություն նրանք, ովքեր բնակվում են Գլենդելում, Բրբյանքում, Լախրասենթայում, մի խոսքով Մարկուս Քեբլի 17 ալիքն են դիտում, նրանք բոլորը գիտեն արդեն մեր հարգարժան հյուրին, սակայն նրանք, ովքեր որ նոր են դիտելու մեր այսօրվա հաղորդումը նրա մասնակցությամբ, մեկ ժամվա ընթացքում մոտիկից կծանոթանան այս հիանալի ազնվորությանը, ես կասեի շատ հետաքրքիր ազնվորությանը։ Հիմա ես ուզում եմ զրուցել մեր հյուրի, սիրելի, հարգելի Վարդանի հետ, և նրանք, ովքեր չեն տեսել Վարդանանքը, բաց կրկնում եմ Գլենդել, Բրբյանք և Լախտասենթայի քաղաքների ազգաբնակչությունից մեր համայնքից, թող գիտենան, թե ինչ է իրենից ներկայացնում, ինչ է իրենց ներկայացրել Վարդանանքը, ասեմ նաև, որ Վարդանանք ծրագիրը վաղը վերջին անգամ է լինելու եթերում, որովհետև Վարդան Հովանեսյանը այն երջանիկներից կամ այն անձանցից մեկն է, որ ընտանյոք մեկնելու ընդմիշտ բնակության Հայաստան։ Նախանձեմ նրան, թե չգիտեմ բարի ճանապարհ մաղթեմ, իհարկե մեր բոլորի նպատակը, վերջնական նպատակը դա է, լինել մայր հայրենիքում, ապրել մայր հողի վրա, լինել հարազատների կողքին, բայց նրանցից ամենա առաջնեքը պետք է, որ մեր ժողովրդն ունենա առաջնեքներ, որոնց հետ ենք նաև մենք, և ահա նրանցից մեկը մեր Վարդանն է։ Հիմա Վարդան, խնդրում եմ եթերն ու միկրոֆոնը քեզ, պատմիր, թե ինչ բան է իրեն, ինչ է ներկայացնում իրենց Վարդանանքը։ Շատ լավ, այս նախ բարի լույս, սիրելի ազգակիցներ, նախ թույլ շնորհակալություն հայտնել 24 ժամյա հայկական հեռուստակայանի տնօրինությանը այս հրավերով առիթ ընձեռելու համար ինձ, այստեղ նայեմ, այս հրավերով առիթ ընձեռելու համար ինձ ունենալու այս զրույցը շանչապ շնորհակալ եմ, մանավանդ որ ցավոք սրտի Վարդանանքը չի հերարձակվում Հոլիվուդում, նորդ Հոլիվուդում, այն շրջաներում, ուր բազմաթիվ հայություն կա, ես առիթ է ինչ-որ ձևով նաև ծանոթանալու, զրուցելու մեր ազգակիցների հետ այս շրջաններում, ցավոք ուշ վերջում, բայց լավ ուշ կան երբեք, ասում են։ Սա այսպես, Մայիս ջան, շատ մերուկներ դրիր թևերիս տակ, բավական եմ, շնորհակալ եմ։ Ուզում եմ լավ ուղեկցեմ քեզ, որպես ես էլ որ գամ Հայաստան, դու էլ այնտեղ մերուկներ դնես։ Շատ լավ, ուրեմն Վարդանանք, հարց այն ինչ էր, Վարդանանքի մասին։ Այո, հաղորդաշարի մասին։ Վարդանանքը կա արդեն մեկ տարի 8 ամիս է, շատ ժամանակ չէ, մեկ տարի 9 ամիս, և քանի որ որոշել էի, որ 2000 թվականից առաջ պիտի այստեղ չլինեմ, մի տեսակ պարտք է ես զգում, որ անպայման կիցվեմ մեր ժողովրդի հետ այն խոհերը, այն մտքերը, այն հարցերի շուրջ, որոնք ինձ շատ հուզում էին միշտ, և դա առիթ էր Վարդանանքը, և նպատակն էլ արդեն ինքնին երևի թե դրանից պիտի հասկանալի լինի, որովհետև նպատակը բիզնեսը չէր, ասենք, գործ անելը չէր, դրամ վաստակելը չէր, ես դրամը վաստակում եմ իմ աշխատանքով, այլ ասպարեզում, այնտեղ ուր դրամ է վաստակվում, ասենք, աստուն ասում, կեսարինը կեսարին ասում են, իսկ այս հոգեկան մասը, հոգեկան բաժինը, ուրեմն թողեցի զերծ դրանից, և նպատակը ընդամենը կիսվելներ ժողովրդի հետ, հարկ տիրոչ, իսկ թվում է, որ դա բավական արդյունք ունեցավ, ասում են, չգիտեմ, գուցե այո, գուցե ոչ, բայց այդպես ասում են, Վարդանանքի նպատակը, ինչ էր Վարդանանքի նպատակը, մի քանի բան ասեմ կոնկրետ էստը, հատ որոշակի, նախ մեր ժողովրդի մեջ շատ խիստ նստած է թերակարության բարդույթը, complex inferiority, ասում են ամերիկացիները կամ ռուսները, ասում են complex-ի պալնացեննստի, այս թերակայության բարդույթը ավերացություն է գործում, արդեն շատ երկար ժամանակ է, պատճառները բազմաթիվ են, հիմա դրանց չանդրադառնանք, միայն նշենք, որ անշուշտ մեր թշնամիները ջանք չեն խնայել, որ մենք
պայման դաձեր վերենք եւ ամուր բահենք։ Ուրեմն բադակներից մեկը դա վերացնելն էր ինչ որ ձևով, եւ ես միջոցը տեսա մեր ժողովրդին ծանոթացնելու իրենց սկզբի, իրենց ակունքների հետ, որովհետեւ այն, որ մենք անվանում ենք հայոց պատմություն, ցավոք սրտի, մանավանդ հնագույն պատմություն, ցավոք սրտի բավական խեղաթյուրված է, դա խեղաթյուրված է վերջին 150 տարվա ընթացքում, այդ մասին ես հաղորդումներ եմ արել շատ, և իրական ճիշտ պատմությունը մեզ հասել է իսկապես խեղաթյուրված վիճակով, հաճախ մենք ընդունել ենք բաներ, որոնք իրականության չեն համապատասխանում, մինչդեռ այս ժողովուրդը, հայկական լեռնաշխարհի, հայկական այդ լեռնակղզու այս ժողովուրդը, այն լեռնակղզու, որտեղից տարածվեց մարդկային քաղաքակրթությունը, բունն է, արմատն է, Եդեմի ժողովուրդն է, և այս գիտակցությունը մեր մեջից վերացին ցավոք սրտի, որը վերադառնում է, ասում են, ստի ոտերը կարճեն, որոշ ժամանակ հետո այս պատմության մեջ ամեն ինչ տեղ են գնում է, ուրեմն սա մեկ, սա ուրեմն այդ թերակայության բարդությունի վերացումն է, հնարավորին չափ կան հնարավոր է, երկրորդը դե արդեն պարզ է, տեսնում ենք մեր այսօրվա կայությունից, տեսնում ենք, որ բավական մեր վիճակը խախուտ է, անհասկանալի է, շատ անհասկանալի է, և ինչից է դա գալիս, որովհետև երևի թե մենք լավ չենք պատկերացնում իրականում ինչ է տեղի ունենում այսօր աշխարհում, ինչ էր տեղ ունեցել երեկ, և որի հետևանքով ինչ կարող է տեղ ունենալ վաղը, հետևաբար ուրեմն որոշ վերլուծությունը այդ անցյալի, մոտ անցյալի և այսօրվա, և պարզ տեսնելը, թե ինչը ինչոց է, այս կոգնի վաղվան ավելի համարձակ մոտենալու և ճիշտ քայլեր անելու, մի խոսքով վարդանակի նպատակը եղել է լույսերը վառելը, դու լույսերը պետք է վառվեն, քանի որ մութից օգտվում է չարը, իսկ լույսից չարը փախչում է, ես համոզված եմ, որ մեր ազգը չարը չէ, բարին է, և մեր հակառակորդը չարն է, և պետք էր լույսերը վառել, քանի որ մենք ցավոք սրտի հաճախ դուրս ենք գալիս, նույնիսկ մենամարտի, բայց մութի մեջ ենք ճոճում մեր սուրերը, և չենք տեսնում, թե հարվածը որտեղից է գալիս, և դա ինստինկտյան արդեն բերում է մեզ շատ տխուր ուրեմն վիճակի և հետևանքների, հիմա կասես դու ես լույս վառողը, ամոթ չլինի իմանալ, այդ դիտիչ լույս վառող դարձար, բնավ դա չի հարցը, որտեղ երբ ես սկսեցի վարտանանք, ես ասացի ազգակիցներին, որ գիտեք ինչ, ես եմ կիսել ձեզ հետ այդ խոհերը, ինչ որ ինձ հուզում են, ձեզ կհետարքրի լավ, չի հետարքրի դարձյալ լավ, և գովազներ և այլն չէի դնում, որովհետև չէի ուզում ընդհատվել նույնիսկ այդ պահը, որ զրուցում էինք ժողովրդի հետ, Փառք Տիրոջ, Փառք Տիրոջ, ես շատ գոհ եմ, գոհ եմ ոչ թե նրանից, որ այդ հիմա իմ թևերի տակ ձմերուկներ դնեն, այլ նրանից, որ ինձ թվում է ժողովուրդը շատ լավ ընկալեց այդ բոլորը, և ես շնորհակալ եմ դրա համար, հաստատ բավական թեթև ասած է սիրտս այդ առումով, ինչ վերաբերում է համերգին, սա, որ ասում ես Վարդանի հրաժեշտը և այլն, սա Վարդանանքի հրաժեշտ երեկոն է, ոչ թե Վարդանի, Վարդանանքի հրաժեշտ երեկոն, որովհետև վաղը վերջին հաղորդումը պիտի լինի Վարդանանքի, ճիշտ է, այն պատճառով, որ ես պիտի գնամ, բայց սա Վարդանանքի հրաժեշտ երեկոն է, ոչ թե Վարդանի, որովհետև այս պարագան դառնում է ուրիշ, դե գիտեք, Վարդանը գնում է, Վարդանը սա է, Վարդանը տտտտտ, այս բոլորը չեմ կարծում, ճիշտ է այդպես, լավ է, բայց իսկ այդ գնալու պարագան էլ, սա նորմալ վիճակն է, ես կարծում եմ, նորմալ վիճակն է, եթե ոչ մի հերոսություն, ոչ մի զարմանալի բան չկա, դա նորմալն է, դա այդպես պիտի լինի, մյուսն է, որ հերոսություն է պահանջում երևի, ինչ ես ասում, ինչ կարծիք ես, որտեղ մյուսն է աննորմալը, սա նորմալն է, հիմա երեկոն ես չուզեցի, որ ամբիոններ դրվեն այնտեղ, չգիտեմ, մեծ խոսքեր ասվեն, գիտեմ, եւ այլն, ավելորդ էր, կարծում եմ, որ շատ է ասում այդպիսի բաներ մեզանում, իսկապես արդեն օգնեցնում է, թերևս ավելի հաճելի կլիներ, մտածեցի, որ իմ հանդիսատեսի, իմ հեռուստադիտողի համար, որ գա այնտեղ այդ երեկոն և գեղարվեստական հաճույք կստանա, լավ բան էլ տանի իր հետ, ճարեր չէ, այլ մի լավ բան, լավ բան, գեղարվեստական, գեղեցիկ մի հայտագիր, շատ լավ, սա է ուրեմն այդ արդի պատասխանը, մի երկար խոսեց երևի, չէ, երկար չէ, իհարկե ես սպասում եմ, որ ավելի մանրամասն կադրադառնաս Վարդանանքին, սակայն արդեն պարզ է, թե ինչ էր Վարդանանքը, բոլորը ցույց, այ Վարդանանքը գիտես ինչ է, ես ասել եմ իրենց, ասել եմ, նայեք, կան հարցեր,
որոնց վրա տաբու է դրված, այսինքն չի կարելի այդ մասին խոսել, չի կարելի, նույնիսկ ազատ, ազատության, չգիտեմ, պայմաններում եւ այլն այդ չակերտավոր, որոնց մասին մի քանի պատճառով չեն խոսում, ախ որովհետեւ չի կարելի, դա մի պատճառ, երկրորդ որովհետեւ շահեկան չէ, դա երկրորդ պատճառ, եւ կամաց արմատավորվում է, եւ մարդիկ մոռանում են, որ թակավորը մերկ է։ Հասկանում ես։ Եվ Վարդանանքի նպատակներից մեկը եղել է նաեւ այդ հարցերը բարձրացնել, որոնց վրա տաբու է դրված։ Դա բոլոր բնագավառներում, ինչ որ վերաբերում է մեր ազգին, առնչվում է մեր ազգին, դա կարող է լինել այլոց մասին, ինչ որ առնչվում է մեր ազգին, մեր այս ժողովրդին, մեր, ես գիտես, ժողովուրդ ու ազգի մեջ մեծ տարբերություն կա, գիտես, ժողովուրդը հավաքականություն է, ազգ է, արյուն է, ես այն վախ ունեմ, որ մենք կամաց-կամաց սկսում ենք ժողովուրդ դառնալ ազգից, և սա սարսափելի նոր է, Աստու կամքով, առաջին ազգը, Եդեմի ազգը, Նոյի ազգը, ամենահին ազգը, որ է Հայաստան, ես հուսով եմ, որ լինելու է նաև վերջի ազգը, եթե այդ վերջը գալու է, հետևաբար ես հուսով եմ, որ անկախ ամեն ինչից, ինչ որ անցավ դարձավ մեր գլխով այս հարյուրամյակների ընթացքում, անկախ այս բոլորից, դա նաև մի բան, ավարտվում է 20-րդ տարը, որը գագաթնակետը եղավ միջապաշտության, գագաթնակետը եղավ գլոբալիզմի, իսկ գլոբալիզմ ասելով ես հասկանում եմ ազգերի ցուլման քաղաքականությունը, ես հասկանում եմ համաշխարհային մեկ իշխանության ստեղծման այդ արշավը եւ այլն, որ արդեն 200 տարի մոլեգնում է, բայց գալիս է 21-րդը, որ ասում են, թե բարուդարն է լինելու, ես էլ հավատում եմ դրան, եւ եթե այս ազգը մինչեւ այսօր դեռ կա, դեռ մի փոքրիկ երկիր էլ ունի այնտեղ, սա Աստծո հրաշք է, այդպիսի բան չի լինում, չկա, ուրիշ չկա այդպիսի, եւ եթե Աստված մեզ պահեց մինչեւ այսօր, երևի մի բան գիտեր, երևի մի ծրագիր ունի, երևի մի առաքելություն ունենք մենք կատարելու, ես հավատում եմ, որ հայ ազգը եւ Հայաստանը լինելու է 21-րդ տարի Նոյը, եւս մեկ անգամ, երևի դա մեր երրորդ առաքելությունն է այս աշխարհում, քանի որ առաջին երկուսը եղան, ես մի հոդված ունեմ այդ մասին, առաջինը հանուն հոր, տարածվել հայկական լեռնաշխարից, աշխարհում մեկ ստեղծել ազգեր, երկրորդ առաքելությունը եղավ քրիստոնեության ընդունումը եւ տարածումը եւ պատվար լինելը, դա էլ եւ որդվո, եւ հոգուն սրբոտ երևս երրորդ առաքելությունը լինի համենայն դեպս 21-րդ տարի Նոյը լինելը, այսինքն կարողանալով ի վերջո այս բոլոր աղմուկից հետո վեր պահելը մարդկային ազնվությունը, մարդկային արժանապատվությունը, այն ամեն ինչ, որ կողքրտվեց իմ աստակների սմբակի տակ վերջին հարյուրամյակում, իսկանը, ենք առաջ։ Բարեկամներ, հիմա ես խնդրեմ ռեժիսորին ցուցադրել հեռախոսաթվերը, որոնցով դուք կարող եք զանգահարել այստեղ մեզ և ձեր հարցերը ուղղել մեր հարգարժան հյուրին, ահա հեռախոսաթվերը 9822320, արդեն զանգը կա, խնդրեմ, բարեկամ, ձեր հարցը։ Ասկվելով արեքից ուզում եմ ողջունել երկուսից և սիրելի Արամայիս, ամենակարևորը քեզ, որ այս բար ափերում ինձ զգացնում ես մայր հայրենիքում առանց օվկիանոսը կտրելու քո գեղեցիկ հաղորդումներով։ Հիմա անցնենք առաջ, իմ հարցը հետևյալն է, ես ծնվելով 1980 թվականին և ծնվածս օրվանից, ընկվածս օրվանից Խաչկավզից, ու հիմա հարցս հետևյալն է, դուք ինչ եք կարծում 2000 թվին, որ ժողովուրդը ասում է, որ աշխարհը պետք է վերջ ունենա, դա կապես իրականություն է, թե չէ մարդիկ այդպես խոսում են, և ես հավատում եմ, որ եթե դու քրիստոնյա ես, եթե Աստուն հավատում ես, կգնաս Աստու մոտ, որը որ երկինք է վերև, իսկ մյուսերը կգնան դժոխք, և դրա պատասխանը ինչն է, խնդրում եմ պատասխանեք իմ հարցին։ Անունդ ինչ է, Բարամ, անունդ ինչ է։ Իմ անունը Սյուզի։ Սյուզի, Սյուզի ջան, ուրախ եմ։ Շնորհակալություն, Սյուզի։ Թող մնա, հանեցիր, որտեղ գուցե ես էլ հարցնայի։ Նայի, Սյուզի ջան, եթե հավատում ես Աստուն, գիտես, հավատաքննության տեղ չի, որտեղ ես չեմ սիրում ասել, ես հավատում եմ Աստուն, ես չեմ հավատում Աստուն,
Իվերո չի կարող, ինչպես կարելի է չհավատալ, հավատք չունենալ։ Այսուց է հավատում եմ ասում։ Եվ հավատքը դա մի վարքյան է, գիտես։ Կյանքում դա մի վարքյան է լինում։ Դրանից հետո դա արդեն կա ինքնին։ Մարդ շարունակաբար չի հավատում։ Իսկ բան չկա, այ երբ ոգից զգաց մտավ ոգուց մեջ, դա մի վարքյան է։ Եվ հավերժ է։ Սա այսպես, ուրեմն ինձ վերաբերում է 2000 թվականի պատմությանը եւ այլն։ Շատերն են խոսում այդ մասին։ Տես այդ մասին խոսում են մեր աղանդները։ Մեր ասելով ներողություն, մեղա Աստծո։ Աղանդները որ այսօր գլուխները բարձրացրել են, ես իմիջիալոց այդ աղանդների մասին եմ հաղորդում արել, դարին Եհովայի վկաներ, մորմոններ, չգիտեմ այնտեղ, սա է, շատ ավ, մորմոններ եւ այլն, մանրամասնորեն եմ բացատրել եմ հիմքերը, սկզբունքները եւ այլն, երկու խոսքով ասեմ, որ սրանք այսպես ասած ծառաներն ու գործակալներն են միջազգային գլոբալիզմի։ Այսինքն տեսեք, ինչպես է կատարվում։ Գլոբալիզմի նպատակն է ազգերի համաձուլումը, միախառնումը։ Ուրեմն դրա համար նախ անհրաժեշտ է երեք բան ազգի միջից հանել։ Դա Աստծո հավատքն է իր Քրիստոսի, որը ամենամեծ ճշնամին է գլոբալիզմի փաստորեն, դա այդպես են իրենք համարում, եւ դա պետք է վերանա։ Երկրորդը ազգային ինքնագիտակցության վերացումն է միջից, այսինքն կոսմոպոլիտանիզմի տանով, եւ երրորդը ընտանիքի քայքայումն է, որովհետեւ ընտանեկան միավորը սա հոգեոր կապ է, մի բան, որ իրենց ճանապարհին կանգնած է, քանի որ նրանց պետք է որպեսի, քանի որ հիմնված է արդեն մատերիալիզմի վրա, պետք է որպեսի յուրաքանչյուր մարդ լինի մենակ, անհատ լինի մի պնդողակը այդ ռոբոտի, որ իրենք կուզում են կառուցել եւ արդեն համարյա կառուցել են, եւ յուրաքանչյուրը պետք է լինի պնդողակ այդ ռոբոտի, նա պետք է բոլորը մենակ լինի, պիտի լինեն, ինչպես որ ասում են, ապրում են 300 միլիոն մենակ մարդ այս երկրում, այսպես են ասում, չէ՞։ Ուրեմն դες շեղվեցի ես, այդ աղանդները այդ գործն են անում։ Տեսեք, որևէ մեկը, որ աղանդավոր է այսօր, թող անդրադառնա, ինչ են իրենց պահանջում, ուրեմն ազգ չլինի իր, ընտանիքը նայ, եթե Եհովայի վկաչը կամ ես մորմոն չէի, չէ, ինչի բաժանվիր, հարց չկա, եւ այլն, վերացու ընտանիքի քայքայում, եւ նայեք, ով ինչ գեղեցիկ դեմքով ուզում է ներկայանաց ես, հաշվի առեք մի բան, այս երեքի դեմ ով դուրս եկավ, ազգդ, կրոնդ, հավատքդ եւ ընտանիքդ, այս երեքի դեմ ով փորձեց, կամ սրանցից մեկն ու մեկի դեմ ով փորձեց մի բան անել, իմացեք գործեր ճշնամին է։ Սա փակենք, դնենք մի կողմ, հիմա խոսքին գանք։ Շատերն են խոսում այդ 2000 թվականի մասին, Y2K-ն են կապում դրան այդ համակարգիչների եւ այլն պատմությունը եւ այս անը, Եհովայի վկաներն են խոսում Արմագեդոնի մասին եւ այլն։ Նայեք, այդ բոլորը դնենք մի կողմ, որովհետեւ այդ բոլորը, եթե բացենք այսօր 5 տակարանը, ամեն մեկը կարող է կարդալ մի տող եւ մի աղանդ ստեղծել, ինչպես կմեկնաբանի, իրենից է կախված, ինչպես որ կուզի, ճարպկությունը որքան հերիք էց, բայց հասկանանք մի բան, այո, մարդկության պատմության ընթացքը բերեց մի տեղ, որ այսօր, այո, իր զենիթում է գտնվում գլոբալիզմը, իր զենիթում է գտնվում, եթե ևս հաջողության պիտի հասնի շատ մոտ ապագայում, պիտի հաջողի վերջով ստեղծել այդ համաշխարհային կոնցենտրացիոն կեմպ, կոնցլագերը, համակենտրոնացման ճամբարը, բայց ասում են, մարգարեություններն են ասում եւ այլ, որ երկար չի տևելու, երևի կարճ մի 7 տարի ասում են, ով գիտի։ Բայց հարցը նրանումն է, որ անկախ ամեն ինչից, այո, հասել է մի տեղ, որ մարդկությունը այսօր կարող է այդ հիմարությունը անել, այսինքն բերել մի աստիճանի, որ ոչ թե կործանում համընդհանուր, բայց լինի ահավոր մեծ խառնակություն եւ իսկապես գուզե մարդկության կեսը դրանից դուժի։ Ես հավատում եմ, որ դա լինելու է, եւ սա կապ չունի այդ բոլոր բլբլոսների հետ, այդ աղանդների եւ այլն եւ այլն, սա այն ինչ որ մենք փաստացի տեսնում ենք եւ այո, տեսնում ենք նաեւ կամարկարությունների մեջ։ Բայց ինչ է մեր անելիքը, սա ամենակարևորն է, հայության անելիքը ինչ է, այսօր ամբողջ օրը խոսում են առավոտից գիշեր եւ Հայաստանում եւ այստեղ ինտեգրացիայի մասին աշխարհի հետ, ինտեգրացում Եվրոպայի հետ, ինտեգրացում Ամերիկայի հետ, տնտեսական ինտեգրացիա եւ այլն, սա այդ խաղն է։ Հիմա տեսեք, եթե մենք միանալու ենք սրանց, այսինքն այդ միջազգային խաղին, այսպես կոչված, ժողովրդի ասած դրանց հետ միասին գյորբագյոր ենք լինելու, որտեղ նրանք լինելու են, բայց մենք ունենք ուրիշ ճանապարհ էլ։ Ճիշտ է, մենք չենք կարող գլուխներս տնկել ու գնալ, կգնենք Հուսեյնի օրը, որ շատ ուժեղ էր, մենք ոչինչ բան ենք, կամ գնամ Իլիոսևիչը եւ այլն, մենք պետք է այսօր հավաքվենք մեր հողի վրա, եւ սա շատ կարեւոր է, դա ոչ մեկը չի ուզում, որ տեղի ունենա, ոչ մեկը չի ուզում, մեր ճշնամիները չեն ուզում դա,
Ուրեմն մենք պետք է անենք դրա հակառակը, մենք պետք է հավաքվենք այդ հողի վրա։ Ձեր ձերքի տան։ Եվ դասերակենք 10 տարի հետո այդ երկիրը կառավարող սերունդը։ Այսինքն մենք պետք է հավաքվենք այնտեղ եւ խորանանք մեր արմատների մեջ։ Խորանանք մեր հայացք ուղենք մեր պապերին, մեր սովորույթներին, մեր գենին։ Խորանանք այդ ամեն ինչի մեջ եւ մեր կառավարությունն էլ, եթե կարողանանք լեզու գտնել, թող խաղա այդ խաղը արտաքին այդ ուժերի հետ, բայց ներսում մենք պետք է կարողանանք արմատացնել հայոց մեջ իր ազգային ինքնագիտակցությունը։ Եվ վաղուց արդեն ժամանակն է ունենալու այդ ծրագիրը, ունենալու զանգերը, հիմա կասեմ, ունենալու մեր գաղափարախոսությունը, որը չկա դեռ մինչև այսօր ցավոք սրտի, այդ սպիտակ գիրքը, որը պիտի առաջնորդվի այս ազգը, Աստծու կամքով դա էլ կլինի, և սպասել, որ այս ալիքը մարդկության գլխից անցնի։ Մինչև 2010 թիվ ժողովուրդ, ես հավատում եմ, որ Աստծու իմ այն մարգարի դեղ չէ դեղ կանգարս, բայց ես հավատում եմ, որ եթե մենք կարողանանք դիմանալ մինչև 2010 թվականը, շքեղ ապագա է սպասվում Հայաստանին և հայ ժողովրդին, իսկ մինչ այդ դա իրագործելու համար ես դարձյալ կրկնում եմ, դա մենք էստեղ չենք կարողանալու անենք, դա պիտի լինի այդ հողի վրա, լավ է, վատ է, դա է, մերն է դա, եթե մի բան էլ վատ է, մենք պիտի շտկենք, շատ բան է վատ, եթե մենք չպիտի շտկենք, ով պիտի շտկի, ասենք աջ զանգ։ Խնդրեմ։ Այո։ Բարև ձեզ։ Հազար բարի։ Վարդան ջան, ողջունում եմ ձեզ։ Վարդան ջան, ուրեմն դառնալ հայրենիք դա քաջություն չէ, դա հարավելություն է, որ մարդ գնում է Աստուծո ճանապարհով և միացինի տաճարն է գնում։ Նորմալ վիճակն է։ Այո, դա ուրեմն ես համարում եմ նորմալ վիճակ։ Քաջությունը ճակատների մեջ մնալն է, այստեղ զուլվելն է, այստեղ այս է քաջությունը։ Ես ասում եմ, որ հայ ազգը դա կհասկանա և ոչ մեկը չի զուլվի։ Իմ հարցը հետևյալն է ջանս, ես համբերում եմ քո աչքերը, բայց հարցը հետևյալն է, որ կգնաք որովհետև հնարավորությունների դեպքում դա մեզ մարդկանց հետ շփվելու զգանձել հնարավորություն, մենակ մեր Հայաստանի մի բան է պետք, մեկ բան, բոլոր բաները, դրանք բոլոր աբստրակտ բաները, որոնք որ կկատարվեն և կլինեն, մենակ մի բան, ես ձեզ խնդրում եմ, որ հնարավորին չափ կարգավոր եք այդ տամոշիների հարցը, ես չգիտեմ գուցե կարգավորված է, գուցե հարցը ծավալուտ է, բայց մենակ մի բան է պետք, ով որ գնում է դեպի Աստծո տաճարը, ուրեմն առաջի անգամ հողի վրա ոտք է դնում, նրան պետք է բարեհամբույր ընդունեն, պետք է լավ ընդունեն, ինչ ուզում է լինի, ինչ պայմանով, ես չեմ ասում, որ նարկոտիկ տանեն, զենք տանեն, ես տանեն, տանեն, բոլորին ասեն բարի ճանապարհ եկեք, ես նորմալ կյանքի մասն եմ խոսում, որպեսզի կարողանանք այն մարդկանց բերանը, որոնք մտածված կերպով ուզում են բոլորից բերանը փակեն, որ ընդդեղ էսպես է կետակես կնենք, այդ բոլորը փակենք դրանց բերանները, որ մենք կարողանանք ճիշտ ճանապարհի վերադարձենք, այսինքն ես որ իմ ոտքը դնում եմ իմ հողի վրա, այնտեղ ինձ ընդունեն ինչպես իրանց որդուն, ինչպես իրանց հորը, ինչպես իրանց պապին, ինչպես չգիտեմ ինչ, այ ես մի հարցը, եթե դու և մեր կառավարությունը կարողանա լուծի, դա նշանակում է, որ լուծել է ամբողջ հայազգության հարցը։ Շնորհակալություն ջան։ Շնորհակալություն։ Ամոզ ինչ է բարեկամ, մայժա ես արի պայմանավորվենք, թող մի քիչ մնամ, մի զրուցենք էլ երկու խոսք հետո կլինի։ Այլ, ես տամոշնայի հարցը կարգավոր եմ մաքսատան, լավ։ Այդ մի բան շատ որոշակի է, ժողովուրդ։ Այդ երկիրը ծրագրված ձևով քանդում են արդեն 10 տարի։ Սա այդպես է, և ես ուզում եմ մենք շատ որոշակի հասկանանք, ես Վարդանանքի հաղորդների ժամանակ շատ մանրամասն անդրադարձել եմ այս հարցերին։ Դա պիտի դա անում են ծրագրված ձևով և դատարկում են այդ երկիրը ծրագրված ձևով, սա պիտի հասկանալ լինի։ Հիմա ասելը, որ ահա տեսեք իշխանություններն են սա են անում, նա են անում և այլն, դրա ճշմարտություն կա անշուշտ, բայց դա չի գլխավոր խնդիրը, դա չի գլխավոր խնդիրը, գլխավոր խնդիրը այն է, այն ուժերն են, որոնք այս միջոցով են դատարկում այդ երկիրը, սա պիտի հասկանալ։ Հիմա գալ ասել, որ ահա տեսնում եք մեր իշխանությունները, մեր թշնամին են, SNN են, սա էլ ճիշտ չի, ինչի ճիշտ չի, որովհետև մի բան պետք է մենք լավ հիշենք, լավ, սա պիտի միշտ մեր գլխում մնա։ Ասում են, թե 8 միլիոն հայ կա այս աշխարհում, ասում են, հիմա տեսեք ինչ անհետետ թվաբանություն է, ես ազգը գալիս է մոտ 8000 տարիս նվազագույնը, 8000 տարուց ինչու եմ ասում, սա պատահական թիվ չի, եթե նկատի ունենանք հնդի եվրոպական լեզուների բաժանումը մայր լեզվից տեղի ունեցավ Քրիստոսից առաջ 6000 տարի առաջ և 2000 էլ էստեղ 8000, և հայերենը, որ հնդի եվրոպական լեզուների մայր լեզուն է,
Պիտի որ ավելի հնուց գա, բայց ասենք 8000, ուրեմն պատահական թիվ չեմ ասում սա։ Գալիս է 8000 տարուց եւ ընդհանրեն 8 միլիոն է, ուրեմն 1000 տարին 1 մի միլիոն աճ։ Դուք էսպես անհետեթ թվաբանություն երբևէ լսել եք։ 1000 տարում 8 միլիոն, մի միլիոն աճ։ Ժիման չի լինում։ Սա իմ վիճակ, ուրեմն կա 8 միլիոն հայ, թե ինչու երկար կտևի անդրադառնալը հիմա դրան։ Բայց կարճ ասեմ ձեզ, որ յուրաքանչյուր 1 հայը այս 8 միլիոնից գանձ է մեզ համար։ Յուրաքանչյուր մի հայը, նայեք ինչ է կատարվում այսօր։ Մենք ունենք այսքան կուսակցություններ, այսքան աղճատել են մեզ։ Մենք ունենք 3 հատ այստեղ հերիք չէր, մի 73 հատ էլ այնտեղ մեջտեղ եկավ։ Եվ այս համակարգը ամբողջ, այս կուսակցական համակարգը, այս համակարգը, որ կոչվում է այսօր ժողովրդավարություն եւ այլն, այս բոլորը մեզ կլեցվեց վերջի 200 տարվա ընթացքում, նույն ձեւով ինչպես բոլոր այդ եվրոպական երկրների նոր այն ինչ որ տեղ ունեցավ, պիտի նայել այդ պատմությունը տեսնել, այդ հեղափոխությունները, ֆրանսիական, գերմանական, անգլիական, ռուսական, բոլոր այդ հեղափոխությունները, ովքեր ստեղծեցին այս ղալմաղալը, ովքեր ստեղծեցին այս ամբողջ շիլաշփոթը, որպեսզի հետո այդ ձուկը բռնեն պղտոր ջրում եւ հիմա բռնում են, սա մեզ ներկայացվեց, սա մեզ կլեցվեց եւ մենք ցավոք սրտի վերցրինք դա, բայց հիշեք, այս ամենը պետք է փաթաթել եւ մի կողմ դնել։ Յուրաքանչյուր հայ գանձ է մեզ համար, դա կոմունիստ կլինի, սոցիալիստ կլինի, չգիտեմ, դաշնակցական կլինի, ռամկավար կլինի, հնչակ կլինի, 73 կուսակցության հիմա չեմ ուզում տալ, բոլորն էլ գանձ են մեզ համար։ Սա մի բան պիտի մեր գլխում դաջվի, եւ եթե սրանց մեջ մարդիկ, որոնք գործածվում են մեր ճշնամիների կողմից, գլոբալիստների կողմից, գործածվում են այդ մեր ազգը կանդելու, մեր երկիրը կանդելու համար, այդ մարդկանց մենք դեմ չենք տալիս պատին եւ չենք կնդակահարում։ Որովհետեւ հավատացնում եմ ձեզ, յուրաքանչյուր հայի սրտի մի անկյունում կամ մի փոքրիկ անկյուն, որը անձեռնամխելի է, դա նրա հայկական անկյունն է, որևէ մի հայ դա ունի, եթե հայ արյուն կա իր երակների մեջ, ուրեմն մեր խնդիրը ոչ թե այդ մարդուն դեմ տալն է, պատին ու ոչնչացնելն է, այլ այդ անկյունը մեծացնելն է, այդ անկյունը մեծացնելն է։ Եվ գիտեք, պետք է հիշենք, որ հայ քրիստոնյա ենք եւ փորձենք հայ քրիստոնյա լինել, որովհետեւ վաղուց արդեն չենք, վաղուց արդեն չենք, ասենք առաջ։ Եմ ինքն բարեկամ, ձեր հարցը լսում ենք ձեզ։ Այո, ես մի հարց ունեմ դալու։ Այո, ախ, ես ուզում եմ գրոնտի մասին խոսել, նա մասին, որ բոլոր հավատացյալները, ովքեր հավատում են իրականության մեջ, թող իրանց վրա փորձեն եւ կտեսնեն, որ Աստծո օգնությունը անմիջապես կհասնի իրան։ Ես իմ վրա փորձելով շատ փորձեր ունեմ եւ կատարվել են։ Հետո մի հարց ունեմ։ Այո, հայրիկ։ Եկ կարծում, որ եթե կարծում են մենք կրոնական կրկերը, Աստվածաշունչը եւ այլն, ենտեղ գրված է, Աստված միշտ պայքարել է իսրայելացիների համար եւ միշտ ինչերի համար, իսրայելացիների, ահա, հրյաների, ահա, հրյա եւ իսրայելը գրեթե մի ազգ են, բայց տարբերվում են անուններով, ահա, Աստված միշտ պայքարել է իսրայելի համար, որ դարուսի սեղզի մեծացնի եւ իրաց, որ Քրիստոսի հանգերը թագավորը մտիլնեն, եմ միշտ հալազել են ու պայքարել են, ազմատի բանկամներ չնջումել է Իսրայելը, Երուսաղեմը նույնիսկ ողջից Նապոդով կոնոսոր թագավորը չնջել է հիմքից, նորից վերակառուցել են, Աստված օգնել է իրան։ Ենք կարծում, որ վերջիվերջո հրյաները, ինչ որ դիր ընդյունենան այդ տիրաբերությունը, որ բոլորս էլ մի կուցե Աստու կորձն է, Շատ լավ, ես փորձեմ պատասխանել սրա, հայրիկ։ Գիտես ինչ, ասում եմ քեզ, ինչ որ վարդանանք 2 տարին եղել, չեմ կարող մի ժամում այստեղ խցկել այդ բոլորը, բայց երկու խոսքով նայեր, որ ասում ես հրեա ազգ, արի մի բան շատ որոշակի հասկանանք։ Հրեա ժողովուրդը դա 12-րդ դարում Քրիստոսից առաջ աշխարհ եկած ժողովուրդը, դրանից առաջ չկար, գոյություն չուներ։ Եվ այդ ժողովուրդը խառնուրդն է մեր լեռնաշխարհի իջած հայերի, հուրիների եւ տեղի սեմական կոչված այսպես ծվերի, որոնք սեհամորդներ էին։ Աբրահամը, որ ուրում ծնվեց, Խարան իր հայրական քաղաքներ եւ այլն, սա հուրիան էր բացարձակ, եւ եգիկան իշխեցին այդ տարածքում
Եվ այդ պաղեստինի տարածքում, որ Հուրուսաղեմը կառուցվեց, որ Երուսաղեմ չէր, Հուրուսաղեմ էր, քանի որ հուրիների անունով էր կոչվում նաև այդ տարածքը եգիպտացիների կողմից մոտ 1000 տարի, հուրիա, իսկ հուրիները դրանք նույն հայերն են, հետո դարձավ Երուսաղեմ, կառուցեցին նրանք. Եվ հին կտակարանը, որ գրվեց 9-րդ տարում Քրիստոսից առաջ, գրվեց սադոկեցիների կողմից, որոնք նրանց օրենսդիրներն էին այն ժամանակ, եւ որոնք զադոկի զավակներն էին, նույնպես հուրիներ, այսինքն դա իշխողներ, իշխող դասակարգներ, որ եկավ իշխեց նրանց վրա։ Եվ հին կտակարանը իր ծննդոցով եւ այլն արդեն իսկ նրանց նախնիների պատմությունն էր, որ էին հայկական լեռնաշխարհի ժողովուրդ, եւ դրա համար էլ Եդեմը, այո, հայկական լեռնաշխարհում է, կամ Նոյը եւ այլն եւ այլն։ Այլ բան է, որ ժամանակի ընթացքում 1000 տարի մինչեւ Քրիստոս տեղ ունեցավ այդ խառնուրդը, եւ գիտես, ասում են, որ ամենայն դեպս արդյունքը եղավ այն, որ փարիսեսները դարձան դրանց օրենսդիրները, եւ հին կտակարանը միջավայրից վերախմբագրվեց մի քանի անգամ, վերջինը կարծեմ Բենզակի անունով մի մեկներ Քրիստոսի ժամանակ արդեն, որ վերջին վերախմբագրությունը արեց եւ տվեց դա առաջիկա, ուրեմն քրիստոնեական շարժման ձեռքը, շատ որոշակի, ուրեմն այդ ազգը, որ եկել է աշխարհ ընդամենը 12-րդ դարում, խառնուրդն է մեր եւ տեղի սեմական ցեղերի, այսօր բաղկացած է 20% սաֆարտիկներից, որոնք այդ հրյաներն են, եւ 80% աշխենազներից, որոնք թուրքեր են ազգությամբ, որովհետեւ սա խազարական պետությունն էր Սև ծովից վերև, մինչեւ ուրեմն 7-րդ դարում ընդունեցին Քրիստոսից հետո, Մուհամեդից մի դար հետո ընդունեցին ուրեմն հուդաիզմը, քրեական կրոնը որպես կրոն, բայց իրենք թուրքական ցեղեր էին, թուրքեր էին, եւ 150 տարի հետո մոնղոլների եւ ուրեմն նոր ստեղծող ռուսների հարվածներից ծրվեցին դեպի ամբողջ Եվրոպա, մի մասը ուրեմն Կովկասյան լեռնաշխարհում, դրանք այդ մենգրելներ եւ այլն, այդ թաթերը ադրբեջանցի կոչվածներ եւ այլն, սրանք են, իսկ մի մասը աշխենազները ուրեմն դա ծրվեցին Լեհաստան, այնտեղից ուրեմն ամբողջ Եվրոպայում, սրանք էլ ուրեմն 80% են կազմում այսօր այդ ազգի մեջ։ Սա մի բան հասկանալու համար, թե իրենց ինչ ներկայացնում այսօր այդ հասկացողությունը, որ ասում ենք հերը։ Հիմա պատասխանը, որ Աստված ընտրյալ ժողովուրդ եւ այլն, սա հին կտակարանի վերաձևման հետևանքն է, որ հասել եմ ես, քանի որ վերախմբագրում է հենց այդ նպատակով էր հրեականացնելու այդ պատմությունը, բայց պիտի բան չի լինում, 12-րդ դարում աշխարհեկաց ժողովուրդը չի կարող այսօր թվական ունենալ 5000, չգիտեմ քանի տարի, որ մարդկության սկզբից է իբր գալիս, սա պարզապես պատմության սեպականացում է նշանակում։ Եվ այո, կողոպտեցին մեր պատմությունը, սա որոշակի է, կողոպտեցին մեր պատմությունը եւ մեզ դարձրեցին ընկեցիկ, ինչ որ թրակոպրուգիացիներ, որ եվրոպական անտառներից եկան, ուր արտասներին կերան, նստան դրանց տեղը։ Սա վերջին 150 տարվա ընթացքում արվեց իմիջայլոց աշխարհի հանրագիտարաներում եւ այլն, եւ ովքեր էին այդ անողները, նայեք ուսումնասիրեք, ինքներդ կգտնեք։ Ուստի նախ սխալ է իմ կարծիքով ու համոզմամբ, եւ սա միշտ ասել եմ ես, եւ դիմել եմ նույնիսկ մեր հոգեվորականներին, հիմնել է նոր կտակարանը հնի վրա։ Հին կտակարանը բավական խեղաթյուրված է, մեծ իմաստություններ կան հին կտակարանի մեջ, բնականաբար, որովհետեւ այն հիմնված է իրենից շատ ավելի առաջ շումերական արձանագրությունների վրա։ Հապա տեսեք, ամբողջ այդ ծննդոցը եւ ջրերի պատմությունը շումերների մոտ 3000 տարի առաջ կար, եւ շատ ավելին դարձակ։ Սա արդեն ինքնին ասում է, որ վերծված է, չէ՞, այնտեղից, բայց վերծվածիչն է փոխված, ահագին բան։ Bottom line-ը, որ ասում են ամերիկացիները, հետեւյալն է. մեզնից մեր պատմությունը խլվեց եւ կողոպտվեց, եւ մենք այսօր հանդուրժում ենք, դասա մեկը։ Երկրորդը, Քրիստոսի պարագան, որ մեզ ասում են հրեական Աստծուն ենք հավատում եւ այլն, նայեք, ես ախր շատ հաղորդումներ եմ արել այս մասին։ Է, գրված է Էջմիածնի վրա, այսօր Վազգեն առաջին կաթողիկոսի շիրմին էլ է գրված, այդ Էն Էջմիածնի ինչի նշանակում, այդ Էն է, դա սկիզմն է, դա Էան է, դա Ենքին է շումերական կամ ակադական ուրեմն արձանագրություններում, դա Էն է, դա սկզբնական միաստվածությունն է, դա ուր մոնոթեիզմն է, որը շատ ավելի վաղ էր, քան Աբրահամի մոնոթեիզմը, որ իբր ասում են մոնոթեիզմը այնտեղից սկսեց, եւ Աբրահամն էլ մերն էր, մերոնցից էր, բայց հարցը հետեւյալն է, որ այդ Էն, այդ նախասկիզբը, որը հայկական լեռնաշխարհում մարդկության ստեղծման սկիզբն էր, ինչ որ ասում էր այդ Էն, որը մենք գտնում ենք հուրիների արձանագրություններում, նույնը եկավ ասելու Քրիստոս, եւ Քրիստոս Էի զավակն է, Քրիստոս Էի զավակն է, որը հավասար է հայի միջայլոց, եթե նույնիսկ զարակ, որ ասեմ, չի հասկացվի, բայց նույնիսկ դիակոնովը, որ մեր լավ թշնամիներից, մեծ թշնամիներից մեկն է, դա ընդունում է, որ Էն հավասար է հայի, Քրիստոսը Էի զավակն է, եւ եկավ Քրիստոս եւ ասաց, հայրս այսպես չէր ավանդել ձեզ, իսկ սկզբան է, որն է այդ սկիզբը, եւ եթե Քրիստոս այդ Եհովայի զավակն է, որը դարձավ Եհովա հին կտակարանում, խոսքը անվան մասին է,
իմաստի մասին, չէ՞։ Բա Եհովան ասում էր Ադամ ընդդատամ ակնհնդական Մովսեսի օրենքով։ Քրիստոսը ասում է ապտակում են դարձու մյուս երեսդ։ Եվ սա էլ է սխալ ընկալվել։ Որտեւ Քրիստոս ասում է ապտակում են դարձու, դա նշանակում է, թե մեկ քեզ նկատում սրիկայություն է անում, սրիկայությամբ մի պատասխանիր։ Որտեւ այդ պարագան երկու սրիկա ունենք արդեն։ Բայց նա միևնույն ժամանակ ասում է, ես նաև սուր բերեցի։ Այսինքն դու պիտի պաշտպանես քո երկիրդ, քո հայրենիքդ, քո տունդ, ընտանիքդ։ Դրանում քեզ ոչ մեկը չի կարող ձեռքդ բռնել։ Եվ հայ ազգի միջայլոց իր ամբողջ պատմության մեջ երբևէ ուրիշի հողը միտից անգամ չի նվաճել։ Մենք միայն մեր ունեցածին ենք փորձել դեր կանգնել ժողովուրդ։ Միապ նայեք այդ ամբողջ պատմությունը։ Ներառյալ Տիգրան Մեծը։ Տիգրանը ընդամենը միավորեց հայկական լեռնաշխարի հայկական ցեղերը։ Այդքան նա ոչ մի թիս հող օտարից չի գրավել։ Հեսա ինչու եմ ես ասում, որ այս իմացությունը, եթե մենք իմանում ենք այս բանը, այս իմացությունը մեզ տրվում է, սա նրա համար չի, որ լարվենք հրեայի դեմ, Պողոսի դեմ, Պետրոսի դեմ, չէ, սա սուր չի այս պարագային։ Թող բոլորն էլ երջանիկ ապրեն այս աշխարհում, սա վահան է մեզ համար, որպեսզի պաշտպանվենք և թույլ չտանք, որ մտնեն մեր մեջ և քանդեն մեզ ներսից, սա պիտի հասկանանք։ Եվ հիշենք, որ յուրաքանչյուր հայ գանձ է մեզ համար, ամեն տեսակի կուսակցական և այլ, ես միջավայրս հակակուսակցական եմ ընդհանրապես, չեմ ընդունում կուսակցություն հասկացողությունը, կամ մեկ կուսակցություն դա հայ ժողովուրդն է, սա պիտի հասկանա հայ ժողովուրդը։ Եվ այդ մի կտոր հաց փախցնելու ամբողջ այդ պատմությունը կուսակցական խմբավորումների միջոցով, թող ուրիշ ձևով այդ դրամը վաստակվի, այդ ձև չի դրան վաստակել, ու հացը չի ուտվի։ Պիտի միավորվի ես ազգը, դառնա մի բռունցք, մոտենում եք 21-րդ դարը, բան չմնաց։ Այ եկել հասել ենք այդ դրանը, որ մտնելու ենք հիմա դեպի մեր լավագույն ժամանակը, և տեսեք արդեն մենք պետականություններ ունենք, սա էլ պատահաբար չի, թեկուզ և ես վիճակում, բայց այդ որ եղավ այդ փաստը կա, դա ոչինչ չի նշանակում ձեզ համար։ Ուրեմն եկել հասել ենք դրան, չխռովենք, տիկունք չդարձնենք և իրար գզելը վերջտանք ընդհանրապես, բոլոր մակարդակների վրա, դա լինի ուրեմն կուսակցական, դա լինի ինչ-որ կանալների, դա լինի ինչ ուզում եք լինի, վերջտանք, վերջացնենք, մաքրենք, մեզնից հեռացնենք։ Խնդրում եմ, ժողովուրդ, ես ճարերի վերածրեց ես ամեն ինչը։ Հիմա, քանի որ առիթն այսօրվա վարդանանք ծրագրի հրաժեշտի երեկոները, որը կայանալու է վաղը, Ալեքս Թադրոնում ժամը 7:30-ին, հիշեցնեմ, վաղը կիրակի հուլիսի 11-ի 7:30-ին վարդանանքի հրաժեշտի երեկոները, Ալեքս Թադրոնում հրավիրում ենք ձեզ բոլորիդ, անպայման եկեք միասին անցկացնենք այդ երեկոն։ Երկու խոսքով միատ անդրադառնամ, սա ես դեմ չես։ Իհարկե, իհարկե։ Նախ այս բանի մասին, այդ գնալ մնալու պատմության մասին ուզեմ անդրադառնալ, որ ասացի Վարդանանքի հրաժեշտի երեկոն է, ոչ թե Վարդանի։ Այս հոգեբանությունը ընդմիշտ գնում է, ընդմիշտ եւ այլն, սա պիտի հասկանանք շատ որոշակի։ Գնա աշխարհը մանարի, հարց չունես։ Աշխարհը մանարի։ Մի բան, բայց կարևոր է, օրինակ դες մենք Մայիս ջան, 4 սերունդ պապական տուն չունենք, չենք ունեցել։ Պապերս հարքից են տարուն։ Հայրս ծնվել է Հունաստան, ես ծնվել եմ Հայաստան, երեխաներս ծնվել են Ամերիկայում։ 4 սերունդ պապական տուն չունենք, ուրեմն այդ պապական տունը պիտի դրվի այդ հողի վրա։ Գնա աշխարհը մանարի, տունդ պիտի հողիդ վրա լինի, սա մեկ։ Զավակներդ պետք է հողիդ վրա մեծանան, որովհետև ես ինչ որ պիտի եղի ունենում այսօր, սա նայեք, այս սերունդ էլ անցա վերջանալու է, իմացեք։ Սա մի կործրած դատ է սա։ Ես ասում եմ ձեզ, սա կործրած դատ է։ Մենք հիմա նայենք ձեռքից տալիս, մենք Հայաստանն ենք այսօր ձեռքից տալիս։ Որովհետև Հայաստանում էլ այսօր այնպեսի արշավ է գնում եւ հեռուստատեսությամբ եւ բոլոր միջոցներով ապականելու այդ ժողովուրդը, բարոյազրկելու այդ ժողովուրդը, այդ արշավը գնում է այսօր, այո։ Իրի հանգիստ սրտով նայենք, չէ։ Հիմա իմ պարագանն այն է, որ ես չեմ ուզում զավակներս այստեղ կյանք մտնեն։ Մեկ եւ երկրորդն էլ ձեռնացալ չեմ ուզում նստել, նայե թե ինչ է կատարվում։ Բայց միաժամանակ մենք չենք խոսում հեղափոխություններից, չենք խոսում բոլոր այդ զրտուզիբիլից, որ այսքան ժամանակ մոլորեցրին մեզ անընդհատ, իրար ուտել տվին, իրար կրծել տվին, իրար հոշոտել տվին։ Չէ, սա լինելու է շատ նորմալ, հանդարտ ձևով։ Եվ գիտեք ամենալավ միջոցը ո՞րն է, ժողովուրդ։ Հավատացեք, պետք է ներգաղթ լինի։ Ներգաղթ։ Գուցե Հայաստանի պետությունն էլ դա չուզենա հիմա։ Ոչ մեկը գուցե չուզենա, բայց այդ ներգաղթը պետք է արվի։ Եվ ես հորդորում եմ ձեզ, ձեռքի տվեք, ժողովուրդ, մի բան մտածեք, նրանք, ովքեր այդ հնարավորությունը գոնե ֆինանսապես ունեն, քչից շատից, պետք չի միլիոններ ունենան, պետք է կազմակերպի այդ ներգաղթը, և եթե այդ բազմությունը, այդ հոց բազմությունը այստեղից գնաց Հայաստան, դուք տեսեք, քանի մարդու քարտեր են խառնվելու, դուք տեսեք, թե մեր ճշնամիների քարտերը ինչպես են խառնվելու, ել չասեմ են ուրաց փորով տղեկի բան, որ այսօր չգիտեմ իրենց չեն կարծում, շատ բան տեղը կընկնի։
Մտածեք այդ մասին, սա հետաքրքիր երբ կարող է։ Արի առաջ գնանք։ Իսկ համերգի մասին, մի վարկա համերգի մասին։ Մի րոպե բարեկամ, սպասիր։ Երկու խոսքով բան է, առաջին գործողությունը դա ներկայացում է բեմադրություն է։ Թատրոնի իմ սերն է եղել տարիներ, ինչեւ հիմա։ Սա մի ծեր դերասանի մասին է։ Եվ նրա կյանքն է առաջին գործողությունը, սա որ ես պիտի խաղամ։ Երկրորդ բաժինը ասմունք է, իմ տպկաբերտի առումը, անգրելի զանգակատուն, այնտեղ կան բաներ, թատերականացված, դա պարախմբերով և հյուրարվեստագետներով, շատ լավ բարեկամներով, որոնց ես շատ սիրում եմ, և ուրախ եմ, որ իրենք ցանկություն հայտնեցին մասնակցելու այդ երեկոյին։ Իսկ մի բան է, և ես կարծում եմ, որ հաճելի կլինի, կարծում եմ, իսկ դիմելու տոմսերի համար սա էլ ասեմ, որտեղ տեղյակ չես դու, այժմ, այսօր ժամը 4-ին պիտի տոմսերը հավաքվի այս խանութներից, Ավակյան գրոսերին, Glenox Video-ն, որ Glenox-ի վրա է, և Բարսեղյան ֆոտոյի պիտի տրվի Alex Theatre-ին, այդ դա պահանջում են, դա պիտի անեն, և վաղը կարող եք դուք Alex Theatre-ի ուրեմն դրամարկրից, 12-ից բաց կլինի դրամարկրը, կարող եք դրամարկրից գնել տոմսեր, եթե ցանկանաք։ Ինչպես նաև առայժմ հիմա կարող են զանգել փոքր թվերով, որ գրված են։ Խնդրեմ բարեկամ, եթե ուզեք։ Ձեր հարցը։ Լսում եմ, խնդրեմ։ Ես մեծացել եմ Հայաստանում։ Կոմունիստական հոգեբանությամբ մեծացած տղա եմ, հիմա ստեղ ամերիկյան հոգեբանությունն էլ պետք է վերցնես, ասած հայ, ասածս հիմա հայ եմ, փորձել ենք 70 տարի, ասենք հեղափոխություն եղավ, ես 25 տարեկան միջև ընդեղ եմ ապրել, ասենք կոմունիստական հոգեբանությամբ մեծացած, որ դպրոց ես գնացել, հասկանալի է, ապեր, հասկանալի է, նշան է ստացել, ուներ բան, հիմա ստեղ դժվարանում եմ փոխեմ, ամերիկյան, ասենք, հոգեբանությամբ մեծանամ, որովհետև երեխեք արդեն մեծանում են, ոնց որ ասած մեծ ստրես ունեմ մեջ, և դա ինձ հիմա մեր ընկեր Վարդանը, որ խոսում է, շատ հաճելի եմ լսում, ինչ արտնազարդյունս մի բան, որ զանգեմ, էլի ձեզ։ Շնորհակալություն։ Մի բան ասեմ, ախպեր ջան, նայ ախպերս, անունդ ինչ է, անունդ ինչ է։ Արմեն։ Արմեն ջան, նայիր, այն, որ մենք ասում ենք, որ սա, ինչ որ այստեղ սրանք անում են, մերը չի ու լավ չի, դա չի նշանակում, որ նա մի շքեղ բան էր, ես ուզում սա հստակ լինի ինչի համար, նայիր, և այդ աշխարը բաժանվեց երկու մասի 20-րդ դարում, երկու գերպետությունների միջև, որը արևմուտ կոչվեց և արևելք, չէ, ընդեղ ես, ընդեղ ես, երևի դրելը, դրելը, կոչվեց արևմուտ, այս երկուսն էլ ստեղծվեցին նույն մարդկանց կողմից, նույն գլոբալիզմի կողմից, այս երկուսի թելերն էլ նրանց ձեռքին էին, այս խաղ էս բեմադրությունը, որ մարդկության գլխին բերվեց այսօր, նպատակով բերվեց, որովհետև այդ երկուսը հետո դառնային մեկ, միջազգային մեկ իշխակառավարություն, հիմա ուրիշ բան, որ այնտեղ սովետները վերջի մի քանի տարում սկսեցին համահանել ուրիշ կողմ գնալ, ինչ որ գլխներին տվին, խեղճացրին, և հիմա էլի կբերեն գնել այդ կացայի մեջ, դա հասկանալի է, մեզ էլ հետը, և վերջո տես ինչ տեղի ունեցավ, սա շատ կարևոր է, ամեն ինչ արեցին, որ անկախություն հասկացողությունը հավասարվի չքավորության, աղքատության և մարդկանց մեջ տպավորի, որ անկախությունը դա չքավորություն է, որպեսզի կարոտեն սովետական օրերը, ինչ որ արդեն հասան էսօր, հիմա նայեք, այդ երկուսն էլ չարիք է մեր համար, խնդրում եմ, լավ ուսումնասիրեք և կոմունիզմը, և սոցիալիզմը, և կապիտալիզմը, և այս հարդ կապիտալիզմը, և անանիզմը, որ այսօր դրանով է զբաղված մի ամբողջ մարդկություն, և այդ բոլորը դրեք մի կողմ, և եկեք հենվենք մեր հայկականության վրա, մենք պիտի ստեղծենք մեր հայկական իրականությունը, սա է մեր ճանապարհը, այդ իզմերը բոլորը դրեք մի կողմ, որովհետև դրանցից ոչ մեկից մենք ժողովրդի ասած խեզ չունենք։ Ձեր հարցը։ Ներողություն, ես կդիմեի Վարդանին։ Խնդրեմ։ Հազար բարի։ Վերաորդումը լսելով, բայց ձեր 4 պապերի սխալը, 4 պապերի, 4 սերունդի սխալը, ում վզին փաթաթենք։ Սխալ չի եղել, ջանս, մի րոպե, նայիր, պապս սերունդե սերունդ, հազարավոր տարիներ հարկում է եղել, հարկը դա հայկի հիմնադրած հարկն է, ջարդերի ժամանակ եղավ այդ կախտը, 15 թվականին, հիմա այդ մեղքի բաների խոսակցուն, եթե սկսնենք, մինչև լույս կտևի, և մենք, նայեք, մեր այդ սերունդը, մեր պապերի սերունդը ստիպված դուրս եկավ իր երկրից, այսինքն հալացվեց, սպանվեց իր երկրում, սա պիտի շատ որոշակի լինի, ասում են հրեաների հոլոկոստը և մեր եղերը նույն բանն է, սրանք շատ տարբեր բաներ են, հրեաները գնացին ուրիշ երկրին տեր դառնալ փորձեցին, դրա համար ինչ-որ բան կերան ենտեղ, բայց
հայերի պարագային մենք մեր երկրից մեզ հանեցին։ Եկան մեր երկիրը գրավեցին, հետո մեզ կոտորեցին հենց մեր երկրում, եւ ովքեր իր թիրակի կուսակցություն, անցնենք դրան, ես Սալոնիկի հետ դյունը կոչված հայերը։ Ունեք վերադառնալու Հայաստան։ Ես վերադառնում եմ, պարզապես ասում եմ դարձյալ երեխաներիս համար, ես չեմ ուզում, որ նրանք այս երկրում կյանք մտնեն, եւ նաեւ ուզում եմ ինքս չեմ ուզում այս երկրում կյանք մտնել։ Դա է պատճառը, որ ես վերադառնալու եմ, բայց ես չեմ ուզում դրանից մեծ շեփորումներ բանանել, սարքել, որովհետեւ դա ես կարծում եմ շատ նորմալ վիճակ է։ Անորմալը դա չանելն է երևի։ Ըմբես ու մեղք մի ասա ջանս, մեղք չունեն այդ մարդիկ։ Հիմա մենք ենք, որ պիտի շտկենք այդ վիճակը, եթե մենք չշտկենք այդ ժամանակ մեղքի հայտ կգա, քանի ռոպե ունենք մայիսից։ Քիչ մնաց։ Խնդրեմ բարեկամ, դուք եթերում եք ձեր հարցը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ վերադարձը։ Խնդրում եմ, եթե կարելի է մի քիչ բարձր։ Արտան ջան, ողջունում եմ վերադարձը։ Մի բան եմ խնդրելու։ Դուք գնում եք հայրենիք։ Բարով գնաք։ Բայց մի շատ կարևոր հանգամանք գոյություն ունի։ Ես մի Գերդաստան էի, 9 շնչով, Գերդաստանը ստեղծվում է 50 տարվա ընթացքում, ուկ այդ բոլորը գիտեք, 50 տարվա ընթացքում ես կարողացա Գերդաստանը ստեղծել։ Մենք գնահատում կոմունիստների արածը, այս մի բան մեկընդ միշտ պետք է իմանանք, կոմունիստները կարողացան հայրենադարձությունը ստեղծել, բայց մենք ինչ արեցինք, կոմունիստների օրոք թեկուզ։ Մենք արեցինք այն, որ այն Գերդաստանը, որ ես ստեղծել էի 50 տարվա ընթացքում, եւ ինչ տառապանքներով, հասկանում եք, ես 65 թվին ես կարող եմ Ամերիկա գալ։ Այդ դեպքը ինչու՞ չէ գա Ամերիկա։ Պատածեցի, որ ծնողներս Հայաստանում են թաղված։ Հասկանալի, այդ եւ ինչ եղավ վերջում, արդեն բան եղար, սահեցիր եւ եղար։ Ներողություն։ Հայրս գախտական է ծնվել։ Ես գախտական եմ ծնվել։ Ես իմ երախաներին գախտական չեմ դարձնի, ասում էի։ Բայց ինչ եղավ վերջը։ Ես ոչ թե մենակ ես նորից գախտական դարձա, այլ ամբողջ մի Գերդաստան գախտական դարձրի։ Եվ այն ժամանակ, երբ ապրեցի 45 տարի Հայաստանում աղբարի խարանը ճակատից, ոչ ոքի չեմ մեղադրում դրա համար։ Դա իմ հայու ճակատագիրն էր։ Այ մի բան ասեմ, Հարիկ ջան, սրա մասին, եթե կարելի է, նայիր։ Ներողություն։ Ոսկես վերջացնեմ, շատ ներողություն եմ խնդրում։ Երբ որ ես ուզում էի գաղթել, արդագաղթել Ամերիկայից, ոչ ոք ձերքս չբռնեց եւ չասաց, ինչու ես գնում սիրելիս, որ սա մեր հայրենիքն է, ես փախա այդ երկրից, փախա, որ փրկեի ես ինքսին։ Բայց այսօր ես մտածում եմ եւ տեսնում եմ, որ իրոք մենք ասիմուլացիայի ենք գնում, կամաց-կամաց, ոչ թե կամաց-կամաց, այլ մի անգամից։ Ես չգիտեմ, աստու կամքներ, թե ժողովրդի կամքներ, թե մեծամեծ տերությունների կամքներ։ Չէ, մեր թուլիկությունն է, Հայրիկ ջան։ Ամե։ Մեր թուլիկությունն է։ Երևի մեր թուլիկությունն է, բայց մենք հիմա դուք գնում եք հայրենիք։ Նայր պաղեստինցիներին, Հայրիկ։ Այո։ Քանի տարի եղավ, քանի տասնամյակ է, այդ ղռերին կպած քարերով կռիվ էր անում մինչև հիմա։ Այո։ Մի հատ պաղեստինցու չափ էլ չեղանք, չէ։ Չենք։ Դա ինչի մասին ենք խոսում։ Դեռ չենք պաշտպանում։ Դեռ գա չենք հավանի, չէ։ Այո։ Հա, դե տես հիմա ով ենք։ Այո։ Բայց որովհետև մենք իրար չենք պաշտպանում։ Մենք չենք սիրում մարդու ցերքից բռնել, հարցնել սիրելի բարեկամս։ Համարյա չկա։ Համար ես գնում։ Արի, արի, այդ բոլորը հարցնենք։ Ընթակարակը ինձ մեր ռայկոմի քարտուղարը գիտեք ինչ ասեց։ Ասեց գնա, առանց ախբարների հայրենիքի եղելը սա եւ կլինի։ Ես ոչ ոք հավատա որ ոչ միայն ես գիտեմ, դա բոլորը գիտեն այդ մասին։ Բայց հիմա շատ կարճ ժամանակ ունենք, թույլ տուր ես ուզեմ երկու խոսք ասել, որպեսզի որտեղ առաջին անգամ է հանդիպում եմ այս ժողովրդի հետ, ջանս։ Կթույլ կտաս ինձ։ Այո, այո, նախ ուզում եմ ասել, բարով գնաց։ Շնորհակալ եմ, Հայրիկ։ Բարով վայելեք հայրենիքը։ Շնորհակալ եմ։ Եվ երևի իրոք մեր հանգրվանը այդտեղ է։ Շնորհակալ եմ։ Նայեք, սիրելիներ, դարձյալ շնորհակալություն եմ հայտնում 24 ժամյա հայկական կայանին այս հրավերի համար։ Ինչ եմ ուզում անպայման նշել այստեղ, որտես ինչ որ ասում էր Հայրիկը, վիրավորվածության եւ այն, այո, բոլորս էլ շատ վիրավորվել ենք հազար անգամ հազար տեղից, մի բան պիտի հստակ հասկանանք, մեզ վիրավորողը դա ոչ մեր հայրենիքն է, դա այդ կռիվը, բան, աղբարը, տեղացին, այսօր Ղարաբաղցին, Հայաստանցին, վաղը մի բան էլ կհնարեն, մեզ սա մեր մեջ գցեցին մեզ խառնելու համար, դուք պիտի հասկանաք, մեր ճշնամին դրսում է, դուրսն է, ներսում մի փնտրեք մեր ճշնամիներին։ Ներսում այդ տգիտությունն է ընդամենը։ Մենք պակաս տգետ էինք տեղացիներից, երբ որ սկսեցինք իրար ուտել, հոշոտել։ Ինչ տարբերություն է, չեմ հասկանում։ Նույն բանն է,
դուք այդ դրոշակ պետք չի սարքել, պիտի հասկանալ մի բան, կա այդ Սուրբ Հողը այնտեղ, եւ քանի դեռ Սուրբ Հողի վրա ժողովուրդ կա, դա երկիրը, երբ ժողովուրդ չլինի, այլևս երկիր չի, տեսեք արեմտա Հայաստանը, բան չկա, ժողովուրդ չկա վրան, այլևս չկա այդ երկիրը մեզ համար պաստորեն, հիմա նայեք, երբեք մի փորձեք, տես Քենեդիի բարերն եմ հիշում հիմա, մի մտածիր, թե դու ինչ կարող ես վերցնել քո երկրից, նայեր, թե դու ինչ կարող ես տալ քո երկրին, մեր այսօրվա հոգեբանության մեջ, ցավոք սրտի քանսում էր հոգեբանությունը, սպառողի, տվեք, տուր, տուր, ալոկեմ, առնեմ, սա նստած է արդեն բետոնի պես, մեկը մտածում է, թե ինչ կարող է տալ ինքը, և միշտ մեղադրել դիմացինին, այսրա մեղքով այս արեցի, նրա մեղքով այն արեցի, սպասի, քո մեղքը ինչ էր այդտեղ, եզրափակելով, ուրեմն, թույլ տվեք, սիրելիներ, ներողություն խնդրել նախ այս ճառախոսության համար, պարզապես խնդիրը այնպես է, որ երկու տարվա վարտանանքը, ես ինչ որ փորձում եմ մի ժամվա մեջ դնել, անհնարին այդպիսի բան, ցավոք սրտի չի լինի, և դա էր պատճառը, ուրեմն, ոգևորվեցի այսպես, և մաղթել ձեզ բոլորիդ ամենայն բարիք, կհանդիպենք հուսամ վաղ երեկոյան 7:30-ին Ալեքս թատրոնում։ Մենք ունենք ևս մի քանի րոպե, օգտագործենք դա, և շատ կարճ կպատասխանենք բոլոր տրված հարցերին, խնդրեմ բարեկամ, դուք եթերում եք։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Հարգարժան պարոն, մի քիչ բարձր խնդրում եմ, գիտեք ինչպիսի ուրախություն եք պատճառում այս հաղորդումով, ես ուղղակի ցնցված եմ պարոն Վարդան ձեր գիտելիքների, ձեր առաքելությանը, որ դուք այսօր կատարում եք, ան երջանիկ պիտի զգայինք մենք բոլորս, եթե ձեր նման տասնյակ հազարավոր տղամարդիկ, հատկապես տղամարդիկ ասեմ, որպեսզի ներազդեցությունը մեր վրա շատ մեծ է, ես այսօր տողում եմ ձեր բոլոր խոսքերը, այնքան արժանավույն են, այնքան գնահատելի, այնքան բարձր, եւ փիլիսոփայական, եւ հուզիչ, եւ հոգեկան, Աստված ձեր ուղին լուսավորի, եւ դուք ունենաք մեր Հայաստանում եւ մեր Ամերիկայում ունենաք ձեր նման տասնյակ հազարավոր խմբավորումներ, որ մեր նման, ասեմ ներեկի հարկի արտահայտությանս, մեր նման տհաս տհասպարը տգեղ չվերցնենք, վերցնենք ուղղակի քաղաքապես տհաս, մարդկանց ուղեղներին հասնի, որ իրոք մեկ հայը, մեկ ազգ է։ Շատ շնորհակալ եմ, իսկապես խորապես շնորհակալ եմ, ուղեպես պատասխանենք ևս մի հարցի, խնդրեմ բարեկամ, եթերում եք դուք։ Ես ուզում եմ դիմել պարոն Վարդանի, սիրով, այո գրիկ, որ ասում է, որ պետք է մենք վերադառնանք Հայաստան, չէ՞, ես ինքս տեղացի եմ, ծնվել եմ Հայաստանում, Հայաստանում մեծացել եմ, բայց Հայաստանը այնպիսի սիտուացիայի մեջ դրեց ինձ, որ ես ստիպված եղա հրաժարվել սովետական քաղաքացիությունից, եւ 19 տարի է ես այստեղ եմ, ես չեմ զգացել այն վատ վարմունքը, ինչ որ ես ծնվել եմ Հայաստանում, ես հասկանում եմ, իմ հողն է, իմ երկիրն է, մենք հայ ենք, պետք է լինենք մեր հողի վրա, բայց եթե մենք գնանք մեր հողը հիմա ներկայիս դրությամբ, ոչ մեկը քո վրա չի նայի, բոլորն էլ այնպես կքայլածեն ձեզ, որ էլ չասաց, չենք ինձ ընդառաջեցին, որ ես կամ հասնեմ Ամերիկա, իրենք անձամբ ընդառաջեցին, բռնած ԿԳԲ-ի նաչալնիկից դուրս եկած Օվիրի նաչալնիկից։ Շատ լավ, հիմա քույրի ջան, նայ, ձեր հարցը ո՞րն է բարեկամ ուժը, ես հասկացա, որ հիմա եթե մենք գնանք Հայաստան, ոչ մեկը մեզ ձեռք չի բռնի, ոչ մեկը, շատ լավ, շնորհակալություն, նայր քույրիկ, ես իմ ամբողջ կյանքը, մեզ մնաց ընդամենը 30 վայրկյան, այդքան բան, այո, քույրիկ ջան, դու ես ճիշտ, շնորհակալություն, բարեկամներ, մեր այսօրվա հիմնական նպատակները, ցեք որ ժամանակը ավարտվեց, իհարկե Վարդանը, քանի դեռ այստեղ է, մենք հնարավորություն կունենանք ևս հրավիրելու նրան, եթե ինքը դերևս գիտես ինչ, ամերգից հետո միած զրուցանենք, կարելի է, իհարկե մենք հոստանում ենք, որ Վարդանի հետ նորից դուք հանդիպում կունենաք մեր եթերում, կրկնեմ, որ վաղը, հուլիսի 11-ին ժամը 7:30-ին Ալեքս թատրոնում կկայանա այդ հիասքանչ երեկոն, որի մասնակիցը կարող եք լինել դուք, շնորհակալություն հայտնենք Վարդանին այսօրվա հետարքի զրույցի համար, շնորհակալություն ձեզ բարեկամներ հարցերի համար, ներողություն ենք խնդրում նրանց, ովքեր չկարողացան միանալ ժամանակի սղության պատճառով մեզ այդ զրույցի, սակայն խոստանում ենք, որ հաջորդ անգամ մենք անպայման կլինենք նորից Վարդանի հետ, ի տեսություն, Աստված բարի ձեզ, ժողովուրդ։